հասել արա դրական խոսա բայց այս պրինցիպիալ դրական չեմ խոսում ասենք այսպես այնպես միջոկ միջոկ ընդեղ իշխանությունները կան ձեր ինքնասիրությունը արժանը պատվությունը ոտնահարեն Բենզինի շշերով Քիչուին փոխը Բդի ոչ թե նախագահականը հրդեհեմ այդ բաժար տամ Ու նախագահին էլ վառը պետ նախագահին Ոչ զեկուզինալ մտա Ոչ մոլոր գալիս է մեր թող գա ով չի գալիս իրաց գործնա մենք մեզնով ենք ոչ մեկին գործ չեմ արել որ գա մեր հետ Հիմա ես չեմ կարա այդ միջավայրում ապրեմ ու դենց հանդուրժեմ Պահանջը ձեր ի՞նչ եք ուզում վերջին Ուզում ենք հեղափոխություն Այսինքն ուզում ենք, որ այդտեղ մենք նախագահականը գրավենք։ Բենզինի շշերը վեկալենք, նախագահականը ԿԳԲ-ի շենքը, ՄՎԴ-ի շենքը, դատախազությունը, սահմանադրական դատարանը մեկ է բերդերի դռները բացենք։ Լիքը անմեղ մարդիկ կան նստած, մենք էդի բդի նախորդ բացենք, որովհետև գիտենք հետո ամիսցա ենք անելու։ Ճիշտ այն փճացած մարդիկ, որոնք հանցագործ աշխարհներ չի ընդունում, նրանց իրանք ներսում որոշեն, կելնեն, կբացեն, կփակեն։ Ոչմ ժորտին բդի տալ ազատություն բայց մարդիկ ինքնարտահայտվելու հնարավորություն ունենան ու բայց բեսպրեզել չլինի այս երկրում մենք էս ենք ուզում ու դա մինչև իշխանությունը չէտա ասենք Սերժը Սիկտիր չլինի Հայաստանից այդ երկիրը չի դզվելու մենք արժեքներ ենք վերում մեր ազգին մենք դասիրակվել ենք փողոցում դասիրակվել ենք ընտանիքում դասիրակվել ենք դպրոցում ու մենք գիտենք ընկերությունը ինչա նշանակում հայրենասիրությունը ինչա նշանակում ազնվությունը ինչա նշանակում դուխը ինչա նշանակում ճշմարտությունը ինչա նշանակում ազատություն հավասարություն եղբայրությունը ինչա նշանակում ու տես պետք է լինի ու ես ձեզ նաև ասեմ աշխարհի երկրներում բոլոր երկրներում էլիտան ներկայացնում են լավագույն տղեկը ու նրանք դուր չեն տալ իրենց կլոր սեղանի մոտ նստեն մարդկանց որոնք սեփական խոսքը պահել չգիտեն